Aleluia, aleluia. Câțiva ani de urmă și m-am sculat să iei în acest patin al lucrurilor. Am câțiva pe Iesaim al care e în timpul. Deci, vă vorbim mers. Am zis, mei, mei, vrei să trebuie ești vrea. Anavat meri se rândă porțanveți, ești mei părcuțiună, e ucean de anunc ești nise gale. Co zaini ai două ne himeala țin, e co ieciubi cetanus ne rezervețin. Azer mețul pocăr cu o cută pe care hava fi ai pes, își pes mecă, vor more hava cum fosit. Ai pes în sahel mânzez. Sur pe meterea stvață, vor barțuc ne rume bâna cum. Vor își nori sion ira în corul varta lucean pe lățăr. Dram kiravați ore partuțean madulețin. Ist mer părcuțună pe care mer gamneri și nori. Մեզ հասան տիրոջ իմաստությունը, հանճարը եւ աստվածապաշտությունը, ահա դրանք են արտարության գանձերը։ Ավասիկ, դրանք սարսափում են ձեր ահից, ումից որ վախենում էին, իրենք են ձեզնից վախենում։ Պատգամավորներն ուղարկում որպեսզի դառնան լաս լինելով խաղաղություն աղերսեն։ Նրանց ճանապարհները կտրվեցին, հետամուշների ահ անդարձվեց եւ վերացան նրանց հետ կնքված ուխտը, այլևս նրանք նրանց մարդկի համար է։ Սուկ արեց եւ տկարացավ երկիրը։ Լիբանան ամոթար եղավ։ Սարոնը մարգագետին դաշտի վերածվեց։ Գալիլեան եւ Կարմելոսը մերկացան։ Այժմ ելնելու եմ ես, ասում է Տերը։ Այժմ փառավորելու եմ, այժմ բարձրանալու եմ։ Ահա պիտի տեսնեք, ահա ամոթար պիտի լինեք, զուր պիտի լինի ձեր հոգու զորությունը եւ կրակը ձեզ պիտի ճարակի։ Եթանոսները ագարակի մեջ քանձված բշի նման պիտի դառնա, այրված ու լքված, թող հերբում գտնվողները լսեն, ինչ որ կատարեցի, եւ մոտ երողները ճանաչեն իմ զորությունը։ Անօրենները մերժեցին Սիոնից, դողն է բռնել անբարիշտներին, եւ վար ով պիտի պատմի ձեզ, թե կրակը բորբոքվել է, եւ կամ ով պիտի հայտնի հավիտենական կյանք հայերի մասին։ Ով արտարությամբ են տանում, խոսում է ճշմարի ուղու մասին, ատում անօրինությունը, անիրավությունը, իր ձեռքերը հերու պահում կաշարկից, ծանրացում ականջները, որպեսզի չեսի արյան հրեժարության մասին, հակում աչքերը, որպեսզի անարդարությունը չտեսնի, նա հաստատում ապարաշի բարձր անձավի մեջ է բնակվելու, հաց պիտի տրվի նրան, ջրով ևս ապահովված պիտի լինի նա, դուք տեսնելու եք թագավորին իր փառքի մեջ, ձեր աչքերը հեռվից դիտելու են երկիրը, ու ձեր հոգին խորելու է Աստծո երկրի մասին, ուր են գրագետները, ուր են խրատատումները, ուր են նա, որի ձեր մի ժողովրդի մեծ ու փոքրին սնուցողների հաշիվը, եւ նա խորհրդի չնստե ժողովրդի հետ, որ անտեղյակ է ու ծանրալեզու, որովհետեւ չէր լսում, վատթարացած մի ժողովուրդ, որ լսածի մասին չէր մտածել։ Ահա այդ փրկության քաղաքը Սիոնը, ձեր աչքերը պիտի տեսնեն Երուսաղեմ քաղաքը մեծացած, այնպիսի վրաններով, որոնք չեն տեղաշարժվելու, հավիտյան սարքերից չեն շարժվելու, նրա վրաների ցծերը չեն խուզվելու և դրանց պարանները, քանզի ձեզ համար մեծ է տիրոջ անունը, ձերն է լինելու այն երկիրը, ուր գետերը և ջրաստերը լայնահում են և ջրառած, այն ճանապարհով դու այլևս չես գնալու, չեն գնալու քո վարասնավերը, որովհետև մեծ է մեր Աստվածը եւ մեզ չի անտեսի։ Տերն է մեր հայրը, Տերն է մեր դատավորը, Տերն է մեր իշխանը, Տերն է մեր թագավորը, Տերն է մեր փրկիչը, նա է փրկելու մեզ։ Անտերսված է Պողոս առաքյալի Ռոմեացիների ուղղված փրկիչը։ Աղաչում եմ ձեզ եղբայրներ, ողորմությամբ Աստծո, որ պատրաստեք ձեր մարմինները որպես զոհ կենդանի, սուրբ աստվածահաճոյք, այդ է ձեր բանական պաշտամունքը։ Եվ այս աշխարհի կերպարանքով մի կերպարանվեք, այն օրոքվեցեք ձեր մտքի նորոգությամբ, որպեսզի դուք քննեք լավը, եւ թե ինչ է Աստծո կամքը, բարին եւ հաճելին եւ կատարյալը։ Աստծո ինձ տված շնորհով այս եմ ասում ձեզնից յուրաքանչյուրին, դուք ձեզ ավելի մի գնահատեք, քան ինչ որ է ձեր արժանիքը, այլ յուրաքանչյուրը ձեր մասին խորեցեք զգացմունքը, այն հավատիչապով, որ Աստված բաժանեց։ Ինչպես մի մարմնից բազում անդամներ ունեք,
եւ բոլոր անդամները նույն գործը չեն անում։ Այդպես է մենք թվով շատ մի մարմին են Քրիստոսով, բայց յուրաքանչյուրս միմյանց անդամ են։ Բայց մենք ունենք տեսակ-տեսակ պարգևներ ըստ շնորների, որ տրված են մեզ, թե մարգարեության շնորը ըստ հավատի չափի, թե ծառայության, թող ծառայի, թե մեկ ուսուցանում է, թող ուսուցանի, եթե հորդորում է, թող հորդորի, ով արատաձեռն է, թող անի զորության, ով վերակացու է կութաջանության, ով ողորմում է խնդրության, սեր առանց կեղծիքի, ապելով չարը, ընդանալու բարու հետևից, եղբայրասիրության մեջ միմյանց հանդեպ դիներ գթասի, պատիվ տալ մեր միմյանց գերազանցել, ճանասիրության մեջ չլիներ թուլասիր, ոգով եռացեք, տիրոջը ծառայեք, հուսով ուրախացեք, նեղության համբերեցեք, հաճախակի աղոթեցեք, հաղորդակից եղեք սրբերի կարիքներին, հետամուխ եղեք հյուրասիրությանը, օրհնեցեք ձեզ հավատողներին, օրհնեցեք եւ մի անիծեք, ուրախացողների հետ ուրախանաց, լացողների հետ լավ, համերաշխ եղեք միմյանց հետ, մի մեծամտացեք, այլ խոնար եղեք խոնարների հանդեպ, դուք ձեզ իմաստուն իտեղ մի դրեք, մեկի չարի փոխարեն չար մի հարուցեք, խորեցեք բարին բոլոր մարդկանց առաջ, ինչ չափով հնարավոր է ձեզ համար բոլոր մարդկանց հետ խաղաղություն պահեցեք, ինքներդ վրեժխնդիր մի եղեք, սիրելիներ, այլ թույլ տվեք, որ Աստծո բարկությունը կատարի այն, որովհետև գրված է, իմն է վրեժխնդրությունը և ես կհատուցեմ, ասում է Տերը, այլևս, եթե քաղցած է թշնամին, հաս տուր նրան, եթե ծարա, ջուր տուր նրան, այս անելով կրակի կայծեք ու կուտակես նրա գլխին, թույլ մի տուր, որ չարը հաղթիք է, այլ բարիով հաղթիք չարի, ամեն մարդ, որ իշխանության տակ է, թող հպատակվի նրան, ասի չկա իշխանություն, որ Աստծուց չլինի, եւ եղած իշխանությունները Աստծուց են կարգված, հետեւաբար ով հակառակում է իշխանությանը, Աստծո հրամանին է հակառակում, եւ նրանք, որ հակառակում են, իրենց դատաստանն են ընդունում, քանի որ իշխանավորները վախ չեն զգում բարի գործերի համար, այլ չար գործերի, ուզում ես չվախենալ իշխանությունից, բարին գործի եւ նրանց իր գովասան կստանաս, որովհետեւ Աստծո պաշտոնյա է քեզ բարի գործի համար, իսկ եթե չար գործեր վախեցի, քանի որ սուրը մեջ կին զուչի կապած, Աստծո սպասավոր է նա, վրեժխնդիր բարկության համար նրա դեմ, ով չարն է գործում, դրա համար պետք է նազանվել ոչ միայն բարկության համար, այլ նաև խշմտանքի պատճառով, ահա թե ինչու հարկեր եք վճարում, որովհետև նրանք Աստծո սպասավորներ են, այդ բանի կանխապես նշանակված, ահա հատուցեցեք յուրաքանչյուրին ըստ իրենց յուրաքանչյուրին իրենց պարտքերը, որին հարկը հարկ, որին մարսը մարս, որին երկյուղի երկյուղ, որին պատիվը պատիվ, եւ ոչ ոքի պարտապան մի մնացեք, բացի միմյանց սիրելուց, քանի որ ով սիրում է ընկերոջը կատարում է օրենքը, մի շնացիրը, մի սպանիրը, մի գողացիրը, սուտ մի վկայիրը, մի ցանկացիրը եւ ուրիշ ինչ պատվիրան են, որ կա այս խոսքի մեջ է բովանդակում, սիրիր քո ընկերոջը ինչպես քո անձը, սերն իր ընկերոջ չար բան չի անի, սերն է օրենքի մրումը։ Oh,
zbor ara se Jerusalem se na mec počesi arkaio chovietni vaits asemzes ziete vochara vedutsu arkarotyun zer aveli khanes tbras yes parisets vots vots mtanitse arkaio chovietni lebaro siasatsa varashnots te mis panane Zivos panamice, partakamici, datastani, ariesa semzes, iete amenai vor partanai ehbori runtara partuot, partamolici, datastani. Ievor asicet, ehbariul vimar, partamolici, ateni. Ievor asicet, ehbariul moros, partamolici, generu. Եթե մատուցանից ես պատարակ ոյ վերաս սեղանով, եվ արդիշ ես ձեզ, եթե եղբայր կողնի ինչ հետսկև, ողս պատարակ են կա առաջի սեղանով, եվ նա հաշտյած ըն եղբորում, եվ ապա եկյալ մատուշջիրս պատարակ են կողն, մեր իրավախոն Ուծե մատիցես կես ոսող ըն դատավորի, եվ դատավոր ըն դախչի, եվ արկանիցես իբոր։ Ամեն ասեմ կեզ, ոչ երանիցես ամդի, միջև ատուցանիցես ասետի նակարակիտ։ Նվարով սիասացա մի շնով, բայց ես ասեմ ձեզ, թե ամեն այն, որ հայիկ ին մարդ արից հանկանալով նման, անդեր շնացավ ան նման իսը դիյուրով։ Եթե ակն քո աջ գայթակղը ցոցանից ես կեց, խնյասնավ և ընկյայիք է, զիլավ է քեզ եթի մի անդամոց քո ցորից է, և մի ամեն այն մարմինդ քո անկանից է իգեր է։ Եվ եթե աջ ձեր ընքո գայտատը ծուցանեց սկեց, հատսնամ, եվ ընկյայի կեզ, իլավ է կեզ, եթե մի ատամոց կոցքորից է, եվ մի ամենայն մարմինը ո անկանից է եգե հեմ։ Ապակեն ասացամ, եթե որ արձակից եսկի յուրտաց է նմազ արձակման, բայց ես ասեմ ձեզ, Եթե ամենայ, որ արձակես կի յուր ամրած բանի բորնգության, նա տանմա շնա, եվ որ զացակյան արնե շնա։ Դարձյալը վարով զիասացավ առաշնոցը, մի երկուցոսը, բայց ատուսես դյար ընձ երկունս կով։ Այս ասեմ ձեզ ամենևին մի երկում, մի երկինս, Ziator e astuțo, e mie e, zi patrandame vodiți nuro, e mie rusave, zi calache meții arcai, e mie gânduh coiertuțo, zi voci care smas mi spita carne gantu, a gheriți zerban, aion, aion, e voce în voci. Ավելին քան զայնի չարեն է, լվարով զիասացավ ակնդական և ադար նատաման։ Այս ասեմ ձեզ մի կարակարակ ճարի, այեթե ոկացից է, ապտակ այս սնոտ կոտացոր մա և զմյուս, և որ կամիցի ոգտատել և արդուլը շապի կսկով, Հովինա եվ ես բաշխունքով, եվ որ տարապարան բարից ես կեզ նղոմի, երբ նմա եվ երկուս, որով խնդրեիք են դով, եվ որ կամի փող արմուլիք է, մի դասության է զերես, լվարով կապակենց յասացավ, Սիրես ձեզ ընկել, որ եվ ատից ես տշնամինքով, արի ես ասեմ ձեզ, Սիրես ձեզ տշնամինց է, որդեց եք զանիցիչ ես ձեզ, բարի առարեք ատելյա զերով, եվ ավոտը սիվեր
Levi Verartaros, Gemelavoras. Ziete sidecek, zainosik vos sirene zeks, zinch vaskice, voch apakenie maksavor gestnuin gotzek. Եվ եթե տայցեք միայն ողջույն բարեկամասերով, զինչ ավելի առնեք, ոչ ապակեն մաքսավոր կե մեղավոր դստնույն գործեք. Հարկ եղերով դու կատարյա, որպես և հայրն ձեր եկնավոր, Yeah, not